Հիփոթեքային վարկի ձևակերպման և եկամտահարկի հետ վերադարձի մասին թեման տարի սկզբից դարձավ բուրըն քննարկումների առարկա։ Պատճառը վերջերս առաջին ընթերցման բնդունված օրենքի նախագիծն էր, որ վերաբերում էր մարզերում հիփոթեքային վարկի ձևակերպման պարագայում եկամտահարկի վերադարձի սահմանափակմանը։ Մարդիկ մտածել են, որ երբ ասում են 2025 թվականի հունվարի 1-ից հետո Երևանում դա այլևս չի գործելու, դա կարող է նշանակել, որ են մարդիկ, ովքեր արդեն միացել են այդ համակարգին, այլևս այդ եկամտահարկերը հետ չեն ստանալու։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալը բացատրում է, թե ինչից է առաջացել թյուրընկալումն ու շտապում փարատել եկամտահարկի հետ վերադարձակնկալող քաղաքացիների հույզերը։ Բոլոր այն քաղաքացիները, ովքեր ունեն հիփոթեքային վարկ, դիմել են եկամտահարկի հետ ստացման համար և արդեն իսկ ստանում են, և բոլոր այն մարդիկ, որոնք միջև այս տարվա վերջ Երևանի համար կդիմեն եկամտահարկի հետ վերադարձ մեխանիզմի միանալու համար և կմիանան, նրանք կշարունակեն իրենց եկամտահարկը առաջիկա բոլոր տարիներին ստանալ։ Սահմանափակումը վերաբերում է նրան, որ նոր բնակարաններ ձեռքբերելու դեպքում հունվարի 1-ից հետո Երևանում այլևս չեն կարողանա այդ համակարգին միանալ։ Պատգամավորը հայտնում է, որ այս ամենից շատ խորհրդարանը նաև դրական հնարավորություն նախատեսող բացառություն է սահմանել։ Բոլոր այն շենքերը, որոնք շինթույլտվությունը ստացել են մինչև 2022 թվականի հունվարի 1-ը, իրենց դեպքում որևէ սահմանափակում չի լինի։ Կարող են 26 թվականին էլ դիմել, 27 թվականին էլ դիմել, այսինքն այդ շենքերում բնակարան ձեռքբերողների կյանքը ոչինչ չի փոխվի։ Անդրադառնալով ոչ տեղին քննարկման առարկա դարձած և վերջերս ընդունված օրենքի նախագծին, Թունյանը բացատրում է, որ այն վերաբերում է մարզերում հիփոթեքային վարկի ձեռքբերման մասով սահմանափակումներին, որի համաձայն 2027 թվականի հունվարի 1-ից և 2029 թվականի հունվարի 1-ից հետո Հայաստանի Հանրապետության մարզերի նորակառույցներից բնակարան ձեռքբերելու դեպքում այլևս հնարավոր չի լինի դիմել ՊԵԿ և միանալ եկամտահարկի հետ վերադարձի համակարգին։